Ողջույն, ձեզ հետ հարավային դպրոցի 3-2 դասարանի սովորողներն են։ Մենք ասենք զատկական ասիկներ և հանելուկներ։ Կարմիր արև քեզ ախպեր, աստու բարև քեզ ախպեր։ Ունեցողի համար ամենօր էլ զատիկ է։ Զատիկն ասել է. Հենց գամ արմանաս, հենց գնամ զարմանաս։ Կարմիր զուտ ու կարմիր օրտամ։ Զատիկ, զատիկ, նավակատիկ, արի նստի մեր տան մոտիկ։ Դրան առաջ երկեցինք, զատկի ձվեր ներկեցինք, դրկիցին ողջույն տվենք, լուսնակ նանուշ, հով նանուշ, հում կաթի պախ ձեր նանուշ։ Կարմիր եզին օղն ու կոճակ, կարմիր հավքիտս դուրս բերեք, ճերմակ հավքիտս ներս բերեք։ Մայրամ խաթուն, իչիր մեր տուն, իչիր մեր տուն, ես կեզ կտամ նշի կթուն։ Զատկ է, զատիկ է, նավա, կատիկ է, չամչե հատիկ է։ Գժի համար ամնոր զատիկ է։ Ակլատիս, չվանը վիզ, եկավ մեզ յուր, կախվեց երդիս։ Տիս, տիս, ակլատիս, մասըդ բիզ, ակլատիս, պասը գնած զատիկն եկավ, այդ նախոտը կերել է։ Ակլատիսը փետելով, զատիկը շուտ չես բերի։ Էլ պաս չկա, բան չկա, այդ հռոմած կծուսը, քեզնից էլ վախեցող չկա։ Ձեր ացել ես ծեր, ծեր, մնացել ես դու անտեր, փետուր չունես, բոյ չունես, բոչը տար ու հեռացիր։ 40 է մի փոճր, 62 գույնի ջուր։ Այսօր կլոր մարմարքար, վաղը թրչի վերվար։ Տուն ունի դուր չունին, դուրս է արձած ներսը ոսկի։ Ուլուլիկ, պուլուլիկ, մեջելիկը ուլուլիկ։